մշակութային զարգերակի ռիթմեր, վերնատուն։ Անդրանիկ եթերում վերնատուն մշակութային ծրագիրն է եւ ձեզ հետ են Նաիրա Հայրապետյանն ու Մերի Մուսինյանը։ Բարի օր։ Ողջույն բոլորին։ Մարտի 13-ից Գաֆեշյան արվեստի կենտրոնում բացվել է արվեստագետ Սահակ Պողոսյանի «Մեծ մորս աչքերի լռությունը» խորագրով ցուցահանդեսը, որը հեղինակի հայոց ցեղասպանության դեռևս շարունակվող ներկայության յուրատեսակ վերապրումն է։ Այսօր վերնատան հաղորդման ընթացքում կզրուցենք Սահակ Պողոսյանի հետ «Մեծ մորս աչքերի լռությունը» խորագրով ցուցահանդեսի մասին, որը գործելու մինչև մայիսի 31-ը, եւ բացի այդ, քանի որ այս տարի մայիսի 9-ից մինչև նոյեմբերի 22-ը Վենետիկում տեղի է ունենալու ժամանակակից արվեստի 56-րդ բիենալեն, որին այս անգամ եւս մասնակցելու է Հայաստանը, սակայն փոքր այլ չափանիշներով եւ այլ կազմով, կանդրադառնանք նաեւ բիենալեին, որն ի դեպ բավականին լուրջ եւ տարբեր կարծիքներ պարունակող քննարկումների առիթ դարձավ։ Իսկ մինչ այդ լսենք «Մեծ մորս աչքերի լռության» մասին։ Անվանումն արդեն շատ խոսուն է և շատ խիտ։ Պատմեք այդ ցուցահանդեսի մասին, ինչու եք որոշել բացել և ինչու «Մեծ մորս աչքերի լռությունը»։ Գիտեք, պատմել ցուցահանդեսի մասին այն ռադիոյով, ինչ որ ռադիոյով ուրիշ բան չենք կարողանելու, ինչ որ մի քիչ այդպես տարօրինակ բան է, բայց փորձենք պատմել, տեսնենք ինչ կստացվի։ Նախ ցուցահանդեսը նվիրված է ծնողներիս, և այդ ցուցահանդեսում լռության լեզվով փորձ է արված պատմել այն բոլոր չպատմված պատմությունները, որոնց գրողը ես եմ, որոնք եղել են իմ ընտանիքում, և ես ինքս ցեղասպանության վերապրածների ժառանգ եմ, երկկողմանի իմ տատերը և պապերը այդ արհավիրքի փրկվածներ են, վերապրածներ են, ու ես փորձել եմ հորս մոր, մեծ մոր միջոցով արտահայտել բոլոր այն զգացումները, ինչը որ կարող է հայ մարդուն ցեղասպանություն հասկացողության հետ կապել։ Իրավունք ցեղասպանությունը դա մարդկության կողմից մի էթնոսի մյուսից դերբազատվելու ամենամեծ հանցանքն է, դժբախտաբար մեր ժողովուրդը ապրել այդ արհավիրքը, և այսօր արդեն լրանում է 100 տարի, որ մենք մեր մեջ գրում ենք և կարծես չենք կարողանում ազատվել այդ մեծ արհավիրքից։ Նույնիսկ արդեն ցեղասպանության ներկաներ կարծես թե համարյա չեն մնացել աշխարհում, բայց ցեղասպանությունը ամեն օրվա իր լուրջ ներկայությամբ մեր ուսերին է, և մենք կուզենայինք հասկանալ, թե ինչ է դա, ինչ տեղի ունեցավ, ինչի տեղի ունեցավ, և ինչպես պետք է դրանից ազատվել, հա, որովհետև այդ հսկայական մեծ բեռով մի բան հստակ է, ես գիտեմ, որ հնարավոր չի ապրել, որովհետև ես այդ բեռը իմ մեջ գրել եմ 50 տարի։ Իսկ ինչ-որ կերպ հաջողվեց, որ այդ աշխատանքների միջոցով դուք հաղթահարեիք ինչ-որ բան։ Գիտեք ինչ, աշխատանքները երկար ժամանակ մտորված, մտածված, էպված, ապրված այդ տեսակ ստեղծագործուն է։ Ես փորձեցի խոսել մի լեզվով, որ մինչ այդ կարծես թե չկար, պատկերի ոչ պատկերային լեզվով, և ինքը չլինելով ոչ մի կոնկրետ պատկեր, այդպիսին իր հիմքում ունի շատ կոնկրետ պատմություն և պատկերներ։ Եթե հանդիսատեսը լինի ցուցասրահում, կուզենամ ուշադրություն դարձնի 3 պատկերային կոմպոնենտի վրա, որը ես մտածածին ներկայացրել եմ, դա լուսանկարն է, ականջողերն են, և նկարներից մեկի վրա գրված «Է» տառն է, «Էյություն» տառն է։ Ուրեմն, այսպես հանդիսատեսի գլխի վրայով կարծես մի եռանկյուն է ստեղծվում, և այդ եռանկյան մեջ հանդիսատեսը առնչվում է այդ վերացական պատկերների համադրության մեջ շատ կոնկրետ ֆիգուրատիվ պատկերի, այսինքն ինքը հանդիսանում է ֆիգուրան այդ ցուցահանդեսի մեջ։ Ուրեմն լուսանկարի մեջ պատկերված են հանդիսատեսի համար բնականաբար դա մայր և երեխա է, բայց իրականում դա այդպես չէ, հենց այդտեղ բանալիներից մեկն է, որ այդտեղ քույր և եղբայր են, մեծ քրոջ գրկում նստած է փոքր եղբայրը, որոնց մեջ մոտավորապես 22 տարվա տարբերություն կա։ Ուրեմն փոքր երեխան դա հայրս է, որը ծնվել է արդեն աքսորից, չարչ գաղթից, այդ դժվարություններից ամեն ինչից հետո, տան արու զավակները մահացել են, և ասենք պապս և տատս փորձել են վերականգնել, վերապրել իրենց նախկին կյանքը, և փորձել ունենալ արու զավակ, և դա հաջողվել է նրանց։ Սա մեծ արհավիրքների, մեծ կատակլիզմների ժամանակ զուգորդվող մի իրականություն է, որը, որ ես համարում եմ անոմալիա, աննորմալություն։
մարդը որքան պետք է ցանկանա ապրել, որ 50 եւ ավել տարիքում նորից երեխա ունենա։ Մյուս ներկայությունը դա ականջողերն է, որ իմ մեծ մոր ականջողերն է, որ ինքը երբեք չի գրել, ես նրան գրելուց չեմ տեսել այդ ականջողերը, ինքը ուրեմն թաչկինակով պատած պահում էր ծոցում, այդ ականջողերի միջալից իր աչքերի գույնին էին, իր աչքերը այդպիսի կապուտ էին, եւ անընդհատ այդ աչքերի ու ականջողերի գույնի զգորտությունը, այդ լռությունը եւ այդ գաղտնիքը մարմնի վրա պահելու իր համար դերես ամենաթանկարժեք նվիրական գանձը, մինչեւ կյանքի վերջել մենք չհասկացանք, թե ով էր նվիրել, որտեղից էր նվիրվել, եւ մենք այդ ականջողերը վերջի վերջո ընտանեկան խորհրդով մտածեցինք, որ պիտի տանի իր հետ, եւ ինքը տարավ։ Այսինքն այստեղ էլ մի զուգահեռ պատմություն կա, որ վերջի վերջո որքան էլ արհավիրքը մեծ լինի, որքան էլ ցավը մեծ լինի, որքան էլ գենոցիդի հասկացողությունը մեծ լինի, վերջի վերջո նա դառնում է պատմություն, նա պիտի ունենա վերջ, որը պիտի ծնի նոր սկիզբ։ Երրորդ կոմպոնենտը այդ վերմակներն են, 10 վերմակներ, որոնք ես հավաքել եմ Հայաստանի գյուղերից, այսինքն իրականում այս ստեղծագործության մեջ ամբողջ Հայաստանը առկա է, բոլոր են տատիկները, մայրիկները, եւ մի քիչ առաջ այ հարցրեցիք, թե այդ գույները որտեղից են եւ այլ։ Գույները դրանք մեր հայրենիքի, մեր մեծերի փոխանցված իրականության առկայություններն են։ Իրականում ես ոչինչ չեմ հնարի, ընդամենը ես հիշել եմ, որ մեծ մայրս էլ ուներ այդ վերմակ, որի վրա ես մեծացել եմ, հա, փոքր ժամանակ, մեր տան ընդամենը որպես զարդի առարկա կամ գեղեցկության պատկեր, ամենաշատ ես այդ վերմակն եմ հիշում եւ սիրում էի դրա վրա քնել, նրա հոտը, նրա ջերմությունը, նա ամեն ինչ, այսինքն ինքը դառնում էր հիմնարար մի հատ արխեցի, որը 50 տարի հետո այս տեսակով դուրս եկավ, ու դա իրականում այդ անսահմանափակ էությունն է, որը որ մենք կրում ենք մեր մեջ, այսինքն ես որպես արվեստագետ, որպես միջնորդ կրում եմ իմ մեջ, նույն ասենք այն տատիկի, որը Թալինի ասենք աշնակ գյուղում ինչ որ ժամանակ դա կարել է, ու մենք հավասարվել ենք դրանով, այսինքն ես հնարավորություն եմ ընձեռնել այդ տատիկին այսօր ներկա լինել իր պատմությունով, երկու նյութը օգտագործված ամբողջ նախագծի մեջ, վերմակները թաքցված են պարաֆինի մոմի շերտի տակ, որը կարծես մշուշային, հա, այտենց գաղտնիք չէ, դա ժամանակն է իրականում, լուր չհասկացվածությունը, անորոշությունը, որ մեզ հասնում է որպես գենոցիդի պատմություն, իրականում մենք չգիտենք էլ ինչեր է եղել, ու մյուս նյութը դա ձյութն է, որը երկու պատկերի մեջ գոյություն ունի, ականջողերի և վերմակներից մեկի վրա, որտեղ կա ստերևույթի գլխաշոր, ինչ-որ մի գլխաշոր, որի գլխին թափվում է ձյութը, ուրեմն ձյութը և մոմը պատահական չի օգտագործված որպես սիմվոլ, որտեղ երկու նյութի հիմքում էլ ընկած է նավթը, և այստեղ էլ թաքնված է պատճառը, որտեղ իրականում ասենք այդ ցեղասպանություն որպես քաղաքական ակտ տեղի ունեցավ հենց այդ պատճառով, երբ որ Իրաքում, Մոսուլում եւ Քիրկուքում 19-րդ դարի վերջին գտնվեց այդ նավթի պաշարները, եւ ասենք եվրոպական իմպերիալիստները որոշեցին, որ այդ Բաղդադ-Բերլին երկաթգիծը պիտի անցնի ասենք հայկական վիլայետների վրա, եւ ժողովուրդը կոնկրետ դեպքում ասենք մեծ մայրը, որ այդպես էլ չէր հասկանում, թե ինչ կատարվեց իրանց հետ, ինչի իրանց գեղեցիկ երկիրը, իրանց հրաշալի երկիրը իրանք կորցրեցին, ով էր մեղավոր, վերջ վերջում ինքը ասում էր, որ մեր կողքի թուրք հարևանի հետ էլ մենք վատ չէինք, կարծես այդտենց անձնական ոչ մի թշնամանք չկար, հետո մեկ էլ արհավիրքը եկավ, ու բոլորը բոլորին սկսեցին թշնամի դառնալ, ոչնչացնել եւ այլ եւ այլ, ու հիմնականում պատճառը հենց այդ երկաթգիծն էր, այդ նավթը, որը իր տվյալ դեպքում եւ թափանցիկ, ասենք ճերմակի եւ սևի սիմվոլիկայով, այո, եւ քանի իր սև գործը անել, այո, քանի քաղաքակրթությունը, քանի ցիվիլիզացիան չի փոխվել, որտեղ արժեքային էներգոգիրների համակարգը դառնա ուրիշ բան, եւ հնարավոր մեզ հանգիստ կթողնեն այդ դեպքում։ Սակ ինձ հետաքրքրում է մի բան, ժամանակակից արվեստի ներկայացուցիչները իմ տպավորությամբ ոչ միշտ են ավելի շուտ հազվադեպ անդրադառնում են ցեղասպանության թեմային, այս մի տեսակ չեմ ուզում ասել ոչ այդքան կարևոր, համենայն դեպս արվեստի իրենց տեսանկյունից կարծես թե այսօրվա մեր ժամանակի մեջ ու մեր չափանիշների մեջ քիչ տեղավոր
ընդունվող երևույթ է։ Ամեն դեպքում ուրախ եմ, որ դուք անդրադարձել եք եւ բոլորովին նոր մատուցմամբ, բացի այդ, ոչ բոլոր արվեստագետներն են այսօր նաեւ արվեստի լեզվով խոսում աշխարհին հուզող խնդիրների մասին։ Նավթի կլինի, քաղաքակրթության կլինի, առասրակեսօրվա կյանքի ռիթմի, կյանքի պրոբլեմների մասին։ Սա հոգեվիճակ է, սա մարդու տեսակ է, արվեստագետի տեսակ է, թե նաև այսօրվա մեջ ինքն իրև ինչ-որտեղ փնտրող, բացահայտող երևույթ։ Շատ տարողունակ հարց է, սենց մի անգամից այդ հարցը, եթե պատասխանեմ, երևի 4 հատ օր գիրք։ Նախ արվեստի մասին խոսենք, նախ պետք է պարզենք այդ դեպքում ինչ բան է ժամանակակից արվեստը։ Հետո ինչի ժամանակակից արվեստագետը չի զբաղված, ասենք, այն խնդիրներով, որոնք դուք եք համարում ակտուալ։ Երրորդ, հնարավորությունների հարց կա, այսինքն Հայաստանի նման փոքր երկրում իրագործել, ասենք, հնարավորությունը կոնկրետ իմ դեպքում դա ֆանտաստիկ հաջողություն էր, որ ամեն ինչ համապատասխանեց այնպես, ինչպես որ դուք տեսել եք, որովհետև տվյալ դեպքում ես հանդիպեցի մի ուրիշ ցեղասպանության ՎԿ-ի Կաֆեսյան կենտրոնի, հենց ինքը Կաֆեսյանը ցեղասպանության վերապրած լինելով իր ներդրումն էր արել, չէ, այդ առիթով, ու ինչ որ առում եմ, մենք հանդիպեցինք եւ երևի թե մենք պիտի հանդիպեինք, դա անխուսափելի էր։ Անկախ ցեղասպանության 100-ամյակի, անկախ տարեթվի, անկախ չգիտեմ ինչի, ոչ մի թիրախ չեմ ունեցել։ Ես այդ նախագիծը արել եմ, որովհետև հասունացել էր, չէի կարող չանել, ինձանից պիտի դուրս գար, որ ես ազատվեի դրանից, եւ բախտը այնպես ստացվեց, որ համախոհների թիմ հավաքվեց, այսինքն նույն Կաֆեչյանը, նույն ցուցահանդեսի համադրող Նազարեթ Կարոյանը եւ նույնիսկ մինչև ամենավերջի տեխնիկական աշխատողները, մենք բոլորով դարձանք մի թիմ։ Ուզում եմ հիմա բերել նրան, որ ամեն օր չէ, նույնիսկ եթե ժամանակակից արվեստի ներկայացուցիչ ունենա միտք, նա չի կարող ամեն օր այդ հնարավորությունը ընձեռնել, որտեղ պետական կառույցում ընդհանրապես ժամանակակից հասկացողություն, գաղափար գոյություն չունի, ասենք, այն ինստիտուտները, մշակույթի նախարարություն, չգիտեմ, քաղաքապետարան եւ այլ եւ այլ, նրանց համար ընդհանրապես ժամանակակից հասկացողությունը համընդհանուր տարօրինակ ունակությամբ բացարձակ գոյություն չունի, մարդիկ չեն հասկանում։ Չհասկացող մարդու հետ ընդհանրապես գործ ունենալ ժամանակակից արվեստով զբաղվող արվեստագետը հարկ չի համարում։ Բայց այստեղ էլ ուրիշ խնդիր կա, թե ժամանակակից արվեստագետներ ասածը ինչ ստերեոտիպային պալիտրայի մեջ են, հա, որովհետև համաշխարհային մի հատ այդպես ընդունված ստերեոտիպ կա, որ ժամանակակից արվեստագետը կարող է աշխատել միայն տեքստի հետ կամ որոշակի գործիքներով, եւ դա այդպես է ժամանակակից, այսինքն contemporary հասկացողությունը այդ միտումն ունի, եւ դա ամբողջ աշխարհի համադրողների ներդրումն է, այսպես ասեմ, հա, արվեստի դաշտի մեջ, որոնք որ ինչ որ ձևով իրանք լինելով ստեղծագործող մարդիկ, այդքան էլ հավես չունեն մեդիաների կամ բաների հետ աշխատել, ու նրանք գտնում են մարդիկ, որոնք կատարում են իրենց ուզած գործը եւ իրանք ներկայացնում են դա որպես արդյական մշակութային արժեքներ։ Ու իմ դեպքում ես ձեզ անկեղծ ասեմ, գոնե այս նախագծում, իմ նախորդ նախագծերին էլ նաեւ գոնե գիտե, օգտագործվել են նյութեր, որոնք որ շատ ձևի իմաստով մոդեռնիստական են, բայց այնտեղ զուգահեռ քայլում են նաեւ, ասենք, արդյական contemporary խնդիրները։ Դա պետք է իմանալ, Նայրա ջան, որ քո հարցը նրանում է, թե ինչի չեն զբաղվում, այ իմանալու հարց է, որքան գիտես, օրինակ ասենք այս նախագիծը արվեստաբանական հետազոտման ենթարկելու համար, ես ընդամենը մի 3 պարամետր կասեմ, հա, ես օգտագործել եմ մի ստեղծագործության մեջ արդիական նյութեր, ես հնարավորություն եմ տվել գյուղի տատիկներին լինել մասնակից, այսինքն կա այդտեղ եւ պոպարտի տարը, կա եւ այդտեղ եւ contemporary տարը, այսինքն այդ ձյութը եւ մոմը խոսում են մի բանի մասին, որը անմիջական contemporary արվեստի հետազոտման առարկաներից է, այսինքն գոյություն ունի եւ տեքստ, գոյություն ունի եւ վիզուալ պատկեր, հա, ինքը դրանով դառնում է կարեւոր ու արդյական, որտեւ մի ստեղծագործության մեջ օգտագործել 20-րդ դարի ամբողջ արվեստի եւ մի քանի ուղղության խտացումներ, ինձ թվում է այդքան էլ հեշտ բան չէ։ Շա,
Շատ լավ, եթե ռադիո լսողներն ուզում են ավելին իմանալ այս ցուցահանդեսի մասին, հիշեցնենք, մինչև մայիսի 31-ը Գաֆեշյան արվեստի կենտրոնում այն գործելու է, անպայման դիտեք եւ վստահ եմ մեծ տպավորություններով դուրս կգաք սրահից։ Նարայի հարցը ինձ հետաքրքրեց այն իմաստով, ընդհանրապես այդ հարցը շատ է տրվում, որ պիտի ցեղասպանությանը անդրադառնան բոլոր արվեստագետները։ Ես կարծում եմ, որ այդտեղ պիտի հարց չկա, եւ ուզում եմ ձեզ այսպեսի մի հարց տալ։ Ցավը սուբյեկտիվ բան է իմ կարծիքով, հա, ամեն մեկը մի կերպ է գրում ցավը, իր ընկալումն ունի, բայց բոլորն ուզում են ազատվել ցավից ամեն դեպքում, երևի դա բոլորին է բնորոշ։ Դուք ինչ եք կարծում, մեր արվեստը, այնինչ ստեղծվում է մեր օրերում, ես ուզում եմ հավելեմ Նարայի հարցին, մենք կարողանում ենք այն տեսակ խմորումներ անել արվեստի դաշտում, որով կարողանանք մեր ցավը հաղթահարել։ Ինչ պիտի անենք, որպեսզի մենք ավելի մոտ լինենք ցավը հաղթահարած ժողովուրդ դառնալու առումով։ Գիտեք, նախ հարցին այսպես պատասխանեմ, արվեստի մեջ պիտի հասկացողություն չկա, արվեստը ինքը հոգու մղում է, եթե ինչ-որ բան անում ես հոգևոր մղումներից, դա արդեն պիտից դուրս է, ու իսկ ինչ վերաբերում է ցավի հաղթահարման համար, շատ բարդ խնդիր է, նայք, տեղի ունեցել դժբախտություն, տեղի ունեցել արհավիրք, մենք ամենամեծ արհավիրքը մենք կորցրել ենք մեր երկրի մեծ մասը եւ լավագույն մասը, կորցրել ենք մեր մարդկային ռեսուրսների մեծ մասը եւ լավագույն մասը, այսօր նստել դրա գերին դառնալ, չշարունակել ապրել եւ չշարունակել այսպես ասած լեզու գտնել հարևանների հետ, ես գտնում եմ սարսափելի բան է դա, որովհետև մինչև մենք չհաղթահարենք այդ տաբուները, որ մեր մեջ դրված է, որ սա թշնամի է, նա չգիտեմ ինչ է, եւ այլ, որտեղ թշնամությունները ծնվում են շատ կոնկրետ քաղաքական գործառույթներում, հա, ուրեմն եթե կարողանանք մեր քաղաքական միտքը այդ գործառույթներում մանևրել այնպես, որ ավելի քիչ լինի վնասը կոնկրետ մեր ժողովրդի համար, ինձ թվում է շատ ավելի լավ կլինի։ Ես քաղաքական գործիչ չեմ եւ ես նայում եմ, բայց քաղաքականությամբ զբաղվող գործիչներն էլ քաղաքական գործիչներ չեն, դժբախտաբար, ու վերջին հաշվով մեր ամբողջ խնդիրն է եղել քաղաքական սխալի վրա կայացել էս ամեն ինչը, որովհետեւ եթե ժամանակին քաղաքական սխալ չկայացվեր, ինձ թվում է ցեղասպանություն այս ֆորմատով մենք չենք ունենա։ Բայց դուք արվեստագետները, այսպես ասեմ, հա, մտածող մարդիկ, հոգու տեր մարդիկ, իրենց քաղաքականությունից դուրս անելիք ունեն, չէ՞։ Այո, ես որպես արվեստագետ թշնամություն չեմ ներշնչում, ես ատելություն չեմ ներշնչում, իմ ստեղծագործությունը խոսում է արհավիրքի մասին, բայց ոչ մի գրամ ատելություն չունի, որովհետև մարդը մարդուն ատելով դառնում է գազան ընդհանուր։ Եվ նոր արհավիրքի ծնունդ։ Հա, ես անպայման, հնարավոր է ավելի մեծ արհավիրք։ Հայոց ցեղասպանության թեման այս տարի հասնելու է նաև Biennale-ի շրջանակներին։ Հիշեցնեմ, որ 1895 թվականից է Biennale-ն հիմնադրվել, Հայաստանը մասնակցում է 1995-ից, եւ այս տարի ներկայացնելու են մեզ Սփյուռքի 18 արվեստագետներ։ Եվ ոչ ոք Հայաստանից, բավական լուրջ քննարկումների արժանացել, ոմանք քննադատում են, որ Հայաստանից ոչ ոք չի մասնակցում, ոմանք քննադատում են, որ ցեղասպանության թեման է այնտեղ նաև շրջանառվում, ոմանք էլ առհասարակ Biennale-ին մեր մասնակցությունն են քննարկում։ Քանի որ ես բարձրաձայնել եմ, ու ես գիտեմ ինչի է հարցի ինձ ուղված, հիմա պատասխանեմ այսպես. Ես 3 տարի առաջ պատահական հեռուստահաղորդման ժամանակ պարզվեց, որ հյուրենք նույն հաղորդման մեջ ժամանակակից արվեստի բաժնի ներկայացուցիչի հետ նախարարության, երբ որ պատահաբար խոսակցությունը գնաց այն թեմայով, եւ ես խոսեցի Վենետիկի Biennale-ի հաջորդ պատրաստելության մասին, պարզվեց, որ ժամանակակից արվեստի բաժնի պատասխանատու ընդհանրապես չգիտի, թե ինչ բան է Վենետիկի Biennale-ը, ու իմ մոտ տենց միտք առաջացավ, որ օգնել նախարարությանը, որ ինչ որ ձևով համադրվի հաջորդ Biennale-ը, հա, այսինքն ստեղծվի որոշակի մեխանիզմ, որոշակի համակարգ, որ ընտրի հաջորդ Հայաստան ներկայացնող արվեստագետներին,
Դա ես պատկերացնում եմ, որ պիտի լիներ անկախ արվեստաբանների, արվեստի քննադատների խորհուրդ, որին կներկայացվեն նախագծեր, որը կընտրի այդ նախագծից որևիցե մեկը, ինչպես սովորաբար մեծամասամբ լինում է, ու տարբեր ձևեր են լինում, բայց մեծամասամբ պետպես է, բայց հիմնական իմ առաջարկածը նա էր, որ նախագիծը, որը պիտի ներկայացվի 2 տարին 1 հաջորդ բիենալին, նախ Հայաստանում ներկայացվի, որ հայ ժողովուրդը իմանա, թե ում են ներկայացնում, ինչ նախագիծ են ներկայացնում, թե չէ գնում են Վենետիկ, Սուրբ Ղազար կղզում թաքնվում են, հետո հետ են գալիս ու ասում են, մենք այս բանը նախագիծը ներկայացրենք, ոչ մեկ չի տեսնում, եղբայր, նախ այստեղ ներկայացրեք, թող մարդիկ իմանան, թե դուք ինչ եք տանելու, և հնարավորություն տվեք մի քանի արվեստագետի ներկայացնել իրենց նախագծերը, թող լավագույնը ընտրվի, թող փակ համակարգով ընտրվի լավագույնը եւ գնա։ Որովհետեւ այդ ծանոթ բարեկամ սկզբունքն է աշխատում։ Չէ, որովհետեւ ոչինչ չեն հասկանում, ոչ ցանկություն ունեն հասկանալու արվեստից, սրտացավություն ունեն արվեստ ներկայացնելու, ոչ էլ սրտացավություն ունեն երկիր ներկայացնելու։ Դրա համար հիմա վերջինին, գանք վերջինին, այն ինչ որ առաջարկում էի, բոլորը ոգևորված ասեցին այո, այո, ստեղծվեց համակարգը, ստեղծվեց արվեստաբանների խորհուրդը, հենց իրենք էլ կախտեցին կանոնները, հենց իրենք էլ ներքին կարգով որոշեցին ինչ որ բան անել ու արեցին։ Այս անգամ էլ նորից մի ուրիշ տարօրինակություն, հա լավ, սպյուրքիս 18 արվեստագետներ եք, որոնց ես շատերին ճանաչում եմ, լավ էլ արվեստագետներ կան այդ մարդկանց մեջ, բայց եղբայր, ինչ կապ ունի Հայաստանի հետ տվյալ դեպքում, հա, երբ որ հանրապետության գոնե ձևի համար ասենք Հայաստանի հանրապետության մի արվեստագետ պիտի լիներ այդ տաղավարում, թե ոչ, ես հաջողություն եմ ցանկանում, ինչ ասեմ, վատ բան չեմ ուզում ասեմ, մարդիկ կանում են, շատ լավ համադրողը, շատ լավ արվեստագետներ են, բայց ուրա պետությունը այս դեպքում, ուրա Հայաստանի Հանրապետությունը, չկա դա, այսինքն անընդհատ ինչ-որ բաներ է արվում, որ իրար հետ կապ չունի, ընդունենք մի հատ այս տարբերակը, հա, Սուրբ Ղազար կղզում հազարավոր մարդիկ եկան, նայեցին, հետո հանձնաժողովը որոշեց, որ Ոսկե առյուծն հայ արվեստագետներից մեկին է տրվում, և պարզվի, որ այդ հայ արվեստագետը ոչ թե Հայաստանից է, արգենտինացի է, հասկանում եք, ինչ-որ ասած իրավաբանական կազուսներ են տեղի ունենում։ Մենք էլ հաջողություն մաղթենք մասնակիցներին, ամեն դեպքում հուսալով, որ Բիենալեն արվեստի դաշտում գործող, նրանք, ովքեր պարտավոր են ճիշտ գործել այս դաշտում, մարդկանց համար իսկապես իր իրական իմաստը կունենա, խորհուրդը կունենա, և մենք այլևս, այսպես ասած, կգործուղվենք հստակ առաջադրանքով, հստակ աշխատանքներով, ոչ թե պարզապես Վենետիկ գնալու և վերադառնալու համար։ Ձեզ էլ շնորհակալություն։ Դե Վենետիկ, Սուրբ Ղազար գնալը միշտ կա ու կա։ Հիշեցնենք, Վերնատանն այսօր հյուրընկալել էինք և զրուցեցինք արվեստագետ Սահակ Պողոսյանի հետ, հաղորդումը վարեցին Մերի Մուսինյանը և Նաիրա Հայրապետյանը։